Ուախլոյս տղեպշի գամոսախլեպը կիտև ոտխատ գիլոբրիվ ոջախսե մուքրեբ այպ ոտեկորի սեսխիս մքոնե մոգալակ էպիս գանցխադեպիտ, գամոսախլեպիս պրոցեսի ռոմելից մտավրոբիս գադացխոտ Կիպասեպտ տկենց մծտելոբեպս չյենի դախմարեպիս տույսկտխովդ գաչերոտ գամոսախլեպա։ Աղնիշնուլի լոզունգ էբիտ գամարդուլ ակցիաս աճարիս մտավրովաշի գամոյխ մաուրնեն։ Արջիլ խաբազիած խադեպսրոմ խելի Հաղացները տակամդը միվաղց իետ։ Դա եխը գակտի ուրդա պոլիցիատը ուտխ ադամիաս չյենի ակտիմստեմց գամուսախլ է բայելիտ։ Համիտը չյու է ույցի թեխարում տարոբա մուշա ոպս չյենց թեմազը սիստեմատի ուրատ մարդվաց էխա Ելա իմպոտակարեմի, թլիանովաշի, դանապերեմի, ռած իխով դանապերեմի, ես դանապերեմի ձեր ջորովիտ, արիս, խայերշի։ Հատորում ստուկ գուլիսկ մորդիմասրում գամոսախլեմիս պրոցեսեմի շեջերդես, մե ամսակ տխանդակավ շերեմիտ իմջել էպ ստավրոբաշ, ես անամց ամսակ ուրեպ տանքի դեղ էրտխել, դար ասաշվոլ է բաց կի իկնեմա, մանամ դիսանամ չյեն իպոտեկարեմս պրոբլեմաս, խելվաճավորիս իպոտեկարեմս բոդիշի կոբուլ